Ես այսօր առավոտ եմ խոսել դատիվանքում ապրող մեր հոգևոր եղբայրների հետ, ովքեր փակված են, ուղղակիորեն արգելված են, 6 ամիս դուրս չեն եկել ոչ մի ձևով այնտեղից, փակված են, արգելված են որ և մուտքը և ելքը։ Այսպիսի հերոսական ճակատամարտի մեջ են մեր հոգևոր եղբայրները գտնվելով գերեվարված դատիվանքում։ Պատկերացրեք մի պահ, ադրբեջանցի զինվորներով շրջապատված, գիշերները կրակոցներով, աղաղակներով, անընդհատ փորձելով վախեցնել, որպեսզի լքեն այդ տարածքը, այդ մեր սրբատունը, բայց իրենք համառորեն այնտեղ են, դուրս չեն գալիս Հայոց Հայրապետի օրդությամբ։ Սա վկայում է այն մեր ցանկության և ուժականության մասին, որի լավագույն կողմերը մենք կարող ենք դրսևորելով երբեք չնվազեցնել հաղթանակի տեսիլքը։